Հունվար 26-ին գիշերը ժամը 3-ի սահմաններում ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնից Մաշտոցի ոստիկանություն հաղորդում տրվեց Վահագնի թաղամասի տներից մեկից գողության փորձի վերաբերյալ։ Ոստիկանությունը ազանգել տանտերն ու հայտնել, որ փախուստի պահին մեկին բռնել են։ Մաշտոցի բաժնի օպերատիվ խումբը հաշված ռոպեներում հասավ Վահագնի թաղամաս։ Թիրախ դարձած տունը թաղամասի անավարտ հատվածում էր։ Այդ կողմերում տները հիմնականում կիսակառույց են, բնակչությունը քիչ։ Ինչ խոսք բնակարանագողի աչքերով հարմար վայր էր գողություն կատարելու համար։ Քրական հետախույզները պարզեցին, որ խմբով էին գործել։ Կոտրել էին տան ննջասենյակներից մեկի պատուհանի ապակին, բայց չէին հասցրել մտնել։ Աղմուկը լսել եւ արձագանքել էին բնակիչներն ու թաղամասի անվտանգության աշխատակիցները։ Կարողացել էին հետապնդել ու բռնել փախչողներից մեկին, որին ոստիկանները բերման ենթարկեցին ոստիկանություն։ Արդեն բաժնում պարզվեց նրա ինքնությունը։ Նախկինում մի քանի անգամ դատապարտված 22-ամյա Հարություն Տրապիզոնյանն էր։ Նա խոստովանեց, որ պատուհանի ապակին կոտրել է, որ տուն մտնի ու գողություն անի, իսկ երբ ձայներ էր լսել, փորձել էր փախչել, բայց չէր ստացվել։ Դեպքից օրեր առաջ էլ ոստիկանության Մաշտոցի բաժնում բնակարանային գողության փորձի վերաբերյալ նախապատրաստված նյութեր կային։ Թիրախը նույն թաղամասի մեկ այլ տուն էր, այստեղ էլ պատկերը նույնն էր։ Դիմակավորված 3 հոգի փորձում են մտնել տուն, սակայն երբ վրա են հասնում բնակիչներն ու անվտանգության աշխատակիցները, եռյակը փախուստի է դիմում։ Այս փաստով ոստիկաների ձեռնարկած միջոցառումների արդյունքում կասկածյալների նեղ շրջանակ էր ձևավորվել, ընդ որում Տրապիզոնյանը ցուցակում էր։ Արդեն 2 դեպքերի ուսումնասիրությամբ ոստիկանները զինված անհերքելի փաստերով նույն օրը բնակարանային գողության փորձ կատարելու կասկածանքով բաժին բերման ենթարկեցին Եռյակի մյուս անդամին 27-ամյա Վահագն Հակոբյանին։ Ոստիկանության Մաշտոցի բաժնի քրեական հետախույզների ունեցած անհերքելի ապացույցների ճնշման տակ ի վերջո Հակոբյանը խոստովանական բացատրություն տվեց։ Կարճ ժամանակում քրեական հետախույզները պարզեցին Եռյակի վերջին գործող անձի ինքնությունը եւ նույնպես բերման ենթարկեցին ոստիկանություն։ Պարզվեց նաեւ, որ Եռյակը տարբեր օրերի 2 կամ 3 հոգանոց տարբեր կազմերով կատարել է բնակարանային գողության եւ գողության փորձի 4 հանցադրվակ։ Ձեռնարկվում են միջոցառումներ նրանց գործողություններից պատճառված ընդհանուր վնասը պարզելու ուղղությամբ։ Քննությունը շարունակվում է։